Հոբի համբերությունը Աստվածաշնչյան կերպարների մեր ուսումնասիրության մեջ այսօր ուզում եմ խոսենք հոբի համբերության մասին եւ հոբի մասին շատ գրվածքներ կան, շատ գեղեցիկ, շատ խորը հոգեվոր գրքեր կան, որոնք խոսում են հոբի համբերության, հոբի տառապանքների մեջ այդ հավատարմության մասին, բայց ես ուզում եմ հակիրճ անդրադառնանք եւ ամփոփ տեսնենք, թե ինչ կարող ենք հոբիտ սովորել։ Եզեկելի 14-րդ գլխի 14-րդ խոսքում, երբ որ Աստված որպես արդարության չափանիշներ ներկայացնում է 3 հոգու, նրանցից էին Նոյը, Դանիելը եւ նաեւ Հոբը, եւ Աստված խոսում է Եզեկելի հետ եւ որպես արդարության 3 ամենանվիրյալ, ամենաարդար մարդիկ այս երկրի վրա ապրած մինչ այդ ժամանակը Նոյը, Դանիելը եւ Հոբը, Հոբը նրանցից մեկն էր։ Ինչու է Հոբը համարվում այսպես արդար մարդ եւ ինչու է այսպես մեծարվում նրա համբերությունը, որովհետև Հակոբոս է ինքը, եթե հիմա մենք բացենք Աստվածաշունչը, Հակոբոս 5-րդ գլուխ 11-րդ խոսքում այսպես է գրված. «Ահա համբերողներին երանի ենք տալիս, հոբի համբերությունը լսել եք, եւ տիրոջ նրա համար արած վախճանը տեսակ, որ Տերը բազմագութ է եւ ողորմած»։ Աստվածաշունչը ինքն է խոսում հոբի համբերության մասին. Ո՞վ էր Հոբը եւ որտեղ դրսեւորվեց նրա համբերությունը։ Հոբի գրքից Հոբ առաջին գլուխ, հենց առաջին 3 խոսքերը. «Մեկ մարդ կար հույս երկրում, աննը Հոբ, եւ այն մարդը կատարյալ եւ ուղիղ եւ աստվածավախ էր, եւ հեռանում էր չարությունից, եւ նրա համար 7 որդիք եւ 3 աղջիկներ ծնվեցին, եւ նրա խաշինքն էին 7000 ոչխար, 3000 ուղտ, 500 լուծ ես եւ 500 մատակ էշ, եւ խիստ շատ ծառաներ, եւ այդ մարդը բոլոր արևելցիներից մեծ էր»։ Հոբը մեծահարուստ մարդ էր, բայց նաև ուղիղ, աստվածավախ եւ հեռանում էր չարությունից, այսպիսի մարդ էր Հոբը։ Աստծո գնահատականը կարդանք Հոբին, երբ որ Աստված Սատանային հարցնում է՝ «Ուշադրություն դարձրիր իմ ծառա Հոբի վրա»։ Սա նույն գլխի, առաջին գլխի 8-րդ խոսքն է։ Աստված հետևյալ խոսքերն է ասում. «Նրա նմանը չկա երկրի վրա, կատարյալ եւ ուղիղ մարդ, աստվածավախ եւ չարությունից հեռացող»։ Սակայն այս ուղիղ, աստվածավախ, կատարյալ, չարությունից հեռացող մարդը մեկ օրում զրկվում է իր ողջ ունեցվածքից եւ նույն օրում մահանում են նրա 10 զավակները։ Կարծում եմ, որ շատերը ասում են հոբի գիրքը ուղղակի առասպել է, եւ հոբի գիրքը այդպես հոգեվոր մի ստեղծագործություն է, որը իրականությանը չի համապատասխանում, բայց Աստվածաշունչը ինքն է վկայում, եւ կարդացինք Հակոբոսի գրվածը եւ Եզեկելի մեջ Աստված է խոսում հոբի մասին որպես իրական անձնավորություն, եւ նաեւ հոբի գրքի մեջ կան պատմական տվյալներ, որոնք հաստատվում են, եւ նաեւ շատ հետաքրքրական է, որ հոբի գրքի մեջ կան գիտական տվյալներ, այսինքն այնպիսի օրինակի համար մարդկությունը հազարամյակներ հետո է իմացել երկրագնդի կլոր լինելու մասին, մարդիկ մտածել են, որ նաեւ տափակ մի բան է, այսպես նայել են եթե հասկացել են, որ շատ, եթե ճամփորդեն, մի տեղ կգնան, որ կընկնեն երկրի վրայից, իսկ հոբի գրքում ագրված, որ երկրագունդը կլոր է եւ երկիրը դա գունդ է։ Այսպիսի գիտական հարցեր կան, որոնք
մեզ ապացուցում են, որ այս պատմությունը ճշմարտություն է եւ իրական։ Եկեք տեսնենք հոբի արձագանքը։ Ինչի Աստվածաշունչը խոսում հոբի համբերության մասին եւ հոբի արդարության մասին, հոբի հավատքի մասին։ Տեսեք 20-րդ խոսքը առաջին գլխի, եւ հոբը վեր կացավ եւ պատառեց իր վերարկուն, խուզեց իր գլուխը, ընկավ գետնի վրա, սա սուքն էր, սա ցավն էր, այն ժամանակ սկում էին այս կերպով, եւ վայր ընկավ գետնի վրա եւ երկրպագություն արեց եւ ասեց. «Մերկ դուրս եկա իմ մոր արգանդից եւ մերկ պիտի դառնամ այնտեղ»։ Տերը տվեց, Տերը առավ, տիրոջ անունը օրհնյալ լինի։ Այս ամենի մեջ հոբը չմեղանչեց եւ Աստուն անզգամություն չտվեց։ Եթե սովորենք մեր կյանքում, ոչ մեկս ապահովագրված չի կորուստներից, հարվածներից, եթե իհարկե պատճառների մասին, եթե ժամանակ մնա վերջում ես կխոսեմ, թե ինչու էս ամեն ինչը ի վերջո Աստված թույլ տվեց, բայց հիմա մեր թեման դա չի, եւ կարծում եմ մենք պիտի սովորենք հոբից արձագանքել, հոբի համբերությունը, որը Աստվածաշնչում ներկայացվում է որպես օրինակ, որից մենք պիտի սովորենք։ Հոբի համբերությունը կայանում էր նրանում, որ ինքը, երբ որ զրկվեց եւ մեծ ցավ ստացավ, մեծ կորուստ էր իր համար, եթե շատերը գալիս են իմոտ, ասում են, «Էլ չեմ դիմանում, այսքան հարվածներ ա գալիս իմ կյանքում»։ Կարծում եմ, որ ոչ ոք 10 երեխաներից մեկ օրում չի զրկվել, եւ երկրի, ոչ միայն երկրի, գրված է, որ արևելցիներից ամենամեծն էր ինքը, նրանից մեծը չկար արևելցիների մեջ, այսինքն այդ տարածաշրջանի ամենահարուստ մարդը մեկ օրում դարձավ չքավոր, եւ դառնալով չքավոր, կորցնելով 10 երեխաներ, հոբը իր խոսքերով չմեղանչեց եւ Աստծուն ազգամություն չտվեց, Աստծո դեմ չբողոքեց, «Մերկ եմ եկել, մերկ էլ կգնամ»։ Տերը տվեց, Տերը տարավ, տիրոջ անունը օրհնյալ լինի։ Երանի թե կարողանանք սովորենք։ Բայց սա դեռ վերջը չէր։ Եթե գնանք հոբի գրքի երկրորդ գլուխը, երկրորդ գլխում տեսնում ենք, որ հիվանդությունն է նաև գալիս հոբի վրա, եւ 7-ից 9 խոսքերը կարդանք, եւ Սատանան դուրս եկավ տիրոջ երեսի առաջից եւ զարկեց հոբին չարաչար պալարներով նրա ոտքի թաթից մինչեւ նրա գագաթը, ոտքի թաթից մինչեւ նրա գլուխը, եւ նա մի խեցի առած քերվում էր նրանով եւ նստած էր մոխրի մեջ, եւ ոչ միայն ցավ էր սա, այլ նաեւ քոր էր, տանջանք մարմնավոր եւ չարչարանք։ Եվ ահա հիվանդությունների մեջ կորուստի ցավին, չքավորության աղետին գումարվեց հիվանդությունը։ Կարծես այս մարդը ներկայացնում է ամբողջ տառապանքի ու չարչարանքի բոլոր հնարավոր տեսակներին դիմակայելու այդ ուժը, որովհետև բացի կորուստը, բացի չքավորությունը, բացի հիվանդությունը, մենք տեսնում ենք նաև իր կինը 9-րդ խոսքում խոսում, ասում է, «Դու դեռ բռնել ես քո կատարելությունը, հայհոյիր Աստծուն եւ մեռիր»։ Կինը, որ ստեղծված էր որպես օգնական, անգամ ամենահարազատը, ամենամտերիմը, այդպես է ասում Աստվածաշունչը, որ մարդու կինը կամ ամուսինը իր ամենամտերիմ ու ամենահարազատը պիտի լինի, անգամ հոր ու մոր ասմա կթողի եւ կհարի իր կնոջը, թողել չի նշանակում թողել հրաժարվել, դա նշանակում է, որ կինը ավելի հարազատ է, ավելի մտերիմ, այսպես ասեմ, որ ճիշտ հասկանանք, օգնական, եւ այս ամենամտերիմը ինքը
Ինքը սխալ խորհուրդ է տալիս։ Եվ ասում է, քո աստվածապաշտությունը սուտ էր։ Եթե քո աստված իրական լիներ, մեր հետ էս ամենը չէր կատարվի։ Քեզ մի բան ամնում, դու արդեն չքավոր ես, սա խոսում է մեծահարուստի կինը։ Մենք էլ ոչինչ չունենք, երեխաներին կորցրեցինք, եւ դու առողջություն էլ չունես, էլ ինչի՞ դա պետք ապրես։ Հիմա քեզ մնում է հայհոյես Աստծուն եւ մեռնես։ Երանի թե ունենանք հոբի համբերությունը։ Եվ նրա պատասխանը 10-րդ խոսքում, եւ նա ասեց նրան. Հիմար կանանց մեկի խոսածի պես ես խոսում։ Ուրեմն միայն բարիքը ընդունենք Աստծուց եւ չարիքը չընդունենք, եւ այս ամենի մեջ հոբը չմեղանչեց իր շրթունքով։ Գիտեմ, որ այս ամեն բառը կարա աստվածաբանական, խորը բանավեճերի տեղ տա, բայց իմ այսօրվա խոսքը աստվածաբանական չի։ Այսօր ես ուզում եմ մենք սովորենք հոբից դիմակայել չարիքներին, սովորենք հոբից դիմակայել հավատքով մեր կյանք այցելած դժվարություններից, հարվածներին, դիմակայենք հարվածներին, դժվարություններին, տառապանքին ու չարչարանքներին, որովհետև քրիստոնյայի կյանքում դրանք անխուսափելի են։ Իհարկե, շատերը այս խոսքերը լսելով կասեն, ես չէի դիմանա հոբի փոխարեն, եւ ճիշտ էլ կասեն։ Եվ գուցե ես էլ չդիմանայի, բայց Աստված հավատարիմ է, որ գիտի ուժից վեր փորձություն ոչ ոքին չի թողում գա։ Այսինքն, եթե մի փորձություն պիտի գա ու կոտրի քեզ, ինքը թույլ չի տա դա։ Եվ եթե ինչ-որ փորձություն թույլ է տվել, ինչ-որ դժվարություն, աղետ թույլ է տվել, ուրեմն քեզ համապատասխան ուժովացրել է, զորացրել է, և դու կարաս դիմակայես դրան։ Դու կարաս, եթե դու տիրոջ հետ ես, չմեղանչես։ Քո շուրթերով Աստծու դեմ չխուսաս։ Սովորենք հոբից համբերություն։ Կնոջը գումարվում են նաև հոբի բարեկամները, որոնք գալիս են և սկսում են իրենց այսպես խորհուրդներով, սկզբից իհարկե մեծ ցավ է իր բարեկամների համար հոբի վիճակը տեսնելը, բայց հետո սկսվում է այսպես աստվածաբանական քննարկում, հոբ խոստովանի, Աստված արդար է, և դու ինչ-որ մեղք գործել ես, որ այս ամենը քո հետ պատահել է, և հոբին մխիթարելու փոխարեն նրանք ավելի ծանրացնում են, հոբը ասում է, ես դուք սխալ եք, ես չեմ գործել այն մեղքերը, որ դուք մտածում եք, որ ես գործել եմ, և դրա պատճառով ես աղետները եկել են։ Ընկերները փորձում են Աստծո այսպես դատապաշտպանի դերը ստանձնեն, իբր Աստված մեղադրվում է, և իրանք կանգնում են ու Աստծուն պաշտպանում են, և հոբին սխալ են հանում, Աստծուն ճիշտ են հանում, այսպիսի մի բանավեճ է, ընթերցեք հոբի գիրքը, շատ շատ գեղեցիկ է այս ամենը նկարագրված, բայց մենք վերջում տեսնում ենք, որ Աստված ինքն է գնահատական տալիս այս ընկերների պահվածքին, և ասում է, շատ բարկացած եմ ձեզ վրա, շատ բարկացած եմ, դուք չգիտեք մխիթարել, և դուք իբր իմ դատապաշտպաններն եք, բայց շատ սխալ եք պայել, և գնացեք հոբին ասեք, որ ձեզ համար աղոթի և զոհերանի, թե չէ ես ձեզ կպատժեմ։ Այսինքն հոբը ինքը աղոթում է իր ընկերների համար, որ Աստված ների նրանց սխալ այդ պահվածքը ու սխալ մխիթարելու և այսպես մեղադրելով, իբր Աստված կարիք ուներ դատապաշտպանի, և իրանք կանգնում են ու պաշտպանում են Աստծուն, և սա Աստծուն դուր չի գալիս։ Այո, հոբը բազմաթիվ հարցեր ուներ։ Այո, հոբը ասում էր երանի, թե իմ Տերը խոսի ու բացատրի, թե ինչու։ Այո, նա պայքար ուներ և բողոք ուներ, բայց հավատում էր, բայց սպասում էր տիրոջ պատասխանին։ Տերն ասում էր, Տեր Հիսուսն ասում էր Հովհաննես 16:33-ում, աս աշխարհում նեղություն կունենաք,
բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Գործք 14:21-ում գրված է, որ շատ նեղություններով մենք պետք է մտնենք Աստծո արքայություն։ Տառապանք եւ չարչարանք կարող են լինել հավատացյալի կյանքում։ Սուտ են այն բոլոր քարոզիչները, որոնք ասում են, որ եթե մենք տիրոջը ընդունել ենք, տառապանքն ու չարչարանքը էլ մեր կյանքում տեղ չպիտի ունենան, դա անեցքի հետևանքա, իսկ մենք օրհնության ժառանգորդներ ենք։ Աստվածաշնչի խոսքերն են, Տեր Հիսուսի խոսքերը, Հովհանես 16:33 եւ Գործք 14:21-ում, իհարկե Տեր Հիսուսի խոսքերը չեն, բայց գրված է, որ շատ նեղություններով մենք պիտի մտնենք Աստծո արքայություն։ Եբրայեցիս 10:32-39 ընթերցենք եւ ավարտենք սրանով հոբի համբերության թեման, եւ կարծում եմ, որ իրոք շատ բան կա սովորելու, եւ սա ամենադժվար թեմաներից մեկն է, հոբ 10:32-39։ Արդ հիշեք առաջին օրերը, որ դուք լուսավորվելուց հետո շատ չարչարանքների ճիքերին համբերեցիք, երբեմն նախատինքների եւ նեղությունների մեջ խայտառակվեցաք, եւ երբեմն էլ այնպիսի վիճակում լինողների հետ մասնակից եղաք, որովհետեւ իմ կապանքների հետ էլ չարչարվեցիք, եւ ձեր ստացվածքների հափշտակությունն էլ ուրախությունով ընդունեցիք, գիտենալով, որ ձեր անձերի համար ավելի լավ եւ մնայուն ստացված կունեք երկնքում։ Ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ Աստծո կամքը անելով խոստումքը ստանաք, որովհետև միայն մի քիչ ժամանակ էլ, եւ նա, որ գալու է, կգա եւ չի ուշանա, բայց արդարը հավատքից կապրի, եթե մեկը հետ քաշվի, իմ անձը նրան չի հավանի, իսկ մենք հետ քաշվողներից չենք, որ կորչենք, այլ հավատքից ենք, որ մեր հոգիները փրկվեն։ Ահա ինչպես Հոբը այդ ծանր տառապանքների մեջ սպասում էր Տիրոջ պատասխանին, Տիրոջ այցելությանը, այնպես մենք այս կյանքում պիտի սպասենք, եւ նա, որ պիտի գա, կգա ու չի ուշանա, բայց համբերությունա պետք, որ այս ընթացքում մենք չմեղանչենք, մենք Աստծո կամքը կատարենք եւ դեն չգցենք մեր վստահությունը, որտեղ ոմանք հետ են քաշվում, ոմանք չեն դիմանում, ոմանք, որ իրենց կյանք այցելում է տառապանքն ու ցավը, թողնում են հոբի կնոջ պես, ասում են, բա ուր ես Աստված, ինքը ուժից վեր փորձություն չի թողում գա մեր կյանքը։ Եվ հիմա թեմայից դուրս մի խոսք էլ ասեմ ու ավարտեմ, ինչու այս ամենը պատահեց հոբի հետ։ Տեր ուժից վեր փորձություն չի տալիս, եւ հոբը կատարյալ աստվածավախ, ուղիղ եւ չարությունից հեռացող մարդ էր։ Եվ սա իմ կարծիքն է, սա իմ անձնական կարծիքն է, որ հոբի հետ այս ամենը պատահեց, որպեսզի մենք ունենանք հոբի օրինակը, որպեսզի շատ տասնյակ հազարավոր եւ միլիոնավոր մարդիկ դարերի ընթացքում նայելով հոբի օրինակին համբերել սովորեն։ Տերը օգնական լինի մեզ, և Տերը մեզ համբերություն սովորեցնի, Աստված օրհնի ձեզ։